House Operai, o Chagavor Operai, Yerajist, Shalguno Imek Hoskov, vidis că si mai sorban im patkamas. Yete betke Honan Hill, Tarantin Archev, Ailev betke Yerger Bakel, Parutyan Archev. Aha, այսպեսի Փարությանը, Փարիկիմը իբր արդյունք մեր սիրելի ու թանկագին հաստատության 79-ամյա պատմության և իրագործումներում վավերագան ու ամբողջական պատկերը ներկայացնող քերեցիկ այս հուշամատյանին քինեցոնին համար հավաքված են քոս այսօր. Հուշամատյանը, որ երախտագիտությամբ և ուզումով կբարուրե մեր հոգիները, երբ այո, մենք ալ Երգր Բաքելով Մելքոնյանի ամենահին սերունդներեն մինչև վերջին ուսանողներս, և ինչու՞ չէ ոյևէ հայրենիքի, կթերթադրենք ասոր էջերը ու կհաղորդվինք մեծ բարերարներու տեսլական պատարագին. Անդարագույս աննախընթաց այս հադորին էջերեն աշխարհացրիվ մելքոնյանցիներ պիտի վերաբրին իրենց անցյալ. Այն քաղցրահուժ օրերը, երբ ցերկ-ցերկի, կողք-կողքի սովոր էին երկյուղածությամբ մրմնջել Սուրբ Սուրբը, բարերարներուն թամբանին առջև, այսպես մեծարենցյան հուշիկ փախչող իրիկվան ծիրանի ձույցն է զվարդ այդ պահում մայրամուտին շաբաթ օրերու կհավաքվեին ու կհաղոթեին թամբանին առջև, վերանորոգելով իրենց ուխտը և հավատարմությունը, իբրև բարոյական անպեկանելի բարգ հանդեպ լուսո այս վարարանին, հանդեպ այս վարարանին հոգի ու մարմին տվող բարերարներուն, հանդեպ այս կրտարանին գրագը վար պահող, անոր երագին արյուն տվող, անոր սրդին փափախում տվող և անոր սերերուն դվայդանք տվող բոլոր մշակը։ Այս Հուշամատյանի մեջ մենք կգտնենք Մելքոնյանը իր շքե զույգ շենքերով, մարմարաբատ թամբանով, բարձրաթիռիչ երկտասլաց չրամբարով, վեհաշուկ վիլայով, քեղատեսիլ անդարներով և ուշերու տակավին այլ բաժիններով, խաղավայր, խոհանոց, ագումբ, շենքերում էջի ագումբներում ասին է խոսքս, դաղավար, հանդիսասրահ, մնչարան, քրատարան, Մելքոնյանը իր իսկական հարազատությանը մեջ, իր ինքնուրույն դպրությանը մեջ, իր միստիկ խորհրդավորության մեջ. Այս Հուշամատյանի մեջ մենք կգտնենք Մելքոնյանցին, բադանի հասակի իր ամեղութենեն, մինչև երիտասարդական դարիքի իր հասունության մեջ, անմեղ, անքիդագից, անպույտ ու միամիտ իր ըսկային վիճակեն, բադանի վիճակեն մինչև գազմավորված ու պատասխանատվության դարիքը բնական, զարգացյալ, բարոյական իդեալի ու արժանիքի խմորումով։ Հոնգը գտնենք հողը, որում վրա են անցան քրագանության մեծեր հիներ, ինչպես Անդրանիկը հիշեց քանի մանուն, գտնություն չլա, ես ալ հիշածը լամ, Հակոբ Օշագան, Փարսեն Գանաչյանը, Գրիգոր Գիրագոսյանը, Բողոս Քևորքյանը, Վահան Բեդելյանը, Վահան Թեկեյանը, Վահե Վահյանը, Հարություն Էսեգյուլյանը, Ներսես Թամամյանը, Վահրամ Մավյանը, Փյուզանդ Եղիայանը, Ասադուր Բեդյանը, Սևու Աբկարյանը և դագավին հարյուրավոր նվիրյալներ, որոնք մեր միտն ու հոգին գերդեցին հայությամբ, մեր մշակույթի քանցարանը պայծառորեն ու բազմարդյուն մտղապելումով մեզի մատուցին, Մելքոնյանին
եղբայրներու Մելքոնյան, եղբայրներու Թրամը արժեքի, քիրի, արվեստի, քիդության, հեքիաթի վերածեցին, դա Սուրբ Մեծ Սովայի 36 անմիտ գոտողները մեր լեզվին նշխար ու մեր կալիքին երազ դարձուցին։ Հոն դագավին գտնենք 79 ամյա հերավորդյան մա բակությունը, երբ այսպես կոչված ճգնավորած քարայրին, այդ շրջանը կոչվել ճգնավորած քարայր, ավելի ուշ կոչվեցավ ձաղակուրուր, անոր վրա մեծ եղերնեն ժողովրած բարերարը, հավատարիմ իր հայրերու և նահատակներու Սուրբ ավանդին, վրիժարու իր կավազանը գզարներ կետին, հիմը տնելով, ինչպես բարոն Թամամյանը պիտի իսեր, մեր հարազատ հոգետան։ Եվ անոր լույսը ուղելու համար գյանքի բացվող նոր սերունդ։ 79 երկար տարիներ, թե ինչպես Սիրոջ Աստվածուի այս Աֆրոդիտի գղզին անգյունատարծային հոլովույթներուն հետ Մելքոնյանը անմասն պիտի չմնար վերքերը և սևձուխե, սակայն վերանորոգ ըմբոստության և հուսադու աբակա երանգարներով անիկա փոխանակախ կատանալու հետս հետ է պիտի հարստանար, զորանար, իրեն հետ հարստացնելով և զորացնելով նաև մեզ և այսպեսով թելատրական դարձնելով սպյուրքի հայ իրականությունը մեզի շրջանավարտելու։ Արդարև սկսնական շրջանին եղերնի անտոհական օրերեն ժողովրած հայու պեգուրներուն Ֆուժիչ Փալասան իր առաքելութենեն ետք, հաստատությունը ամեն դաստամյա քրետ է հարգատրվեցավ ճաշակել դեղական բադուհասներու և դակտապներու լեղի տեղահատը։ 40-ական թվականներուն պեն աշխարհամարտ, 50-ական թվականներուն կիպրական ազատագրական պայքարի գրիվները, 60-ական թվականներուն միջամանկային հույն թուրք փախումները, փռնգումները և հայ քաղաքի տեղահանումը, և ի վերջո 70-ական թվականներուն թրկական պարպարոսային ներխուժումի հետևանքով